Ակնկալում են, որ միջազգային գործընկերները կխուսափեն միջանցքային տրամաբանությամբ Սադրիչ հռետորաբանությունից։ Կառավարության նիստում հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ Հայաստանի տարածքով չի կարող լինել միջանցքային տրամաբանությամբ հաղորդակցություն։ Հայաստանի վարչապետի հայտարարությունը կամ ակնկալիքը կապված միջազգային գործընկերների հետ վերաբերում է թերևս Թուրքիայի նախագահ Էրդողանին, որն օրեր առաջ էր հայտարարություն արել Զանգեզուրի միջանցքի մասին, ասելով, թե բոլորը կողմ են և դեմ է միայն Իրանը։ Որևէ այլ միջազգային դերակատար կարծես թե որևէ անգամ չի գործածում Զանգեզուրյան միջանցք հռետորաբանություն, թե հետևաբար պետք է ենթադրել, որ խոսքը հասցեագրված էր հենց Թուրքիայի նախագահին։ Ականջալուր կլինի Էրդողանը Նիկոլ Փաշինյանի ակնկալիքին։ Հազիվ թե։ Ավելին հատկանշական է, որ Էրդողանը թեմային անդրադառնում է, այսպես ասած, վերընտրությունից հետո, երբ նրա առաջին քայլերը գործնականում ուղղված են ազդակներ հղելու աշխարհին, թե ինչ հիմնական առաջնահերթություններ է ունենալու Թուրքիայի ռազմավարությունն ու մարտավարությունը։ Դրա շրջանակում է իդեպ նաև Շուշիում գլխավոր հյուպատոսություն բացելու պատրաստակամության մասին նրա հայտարարությունը, որն իդեպ ուշադրության արժանացավ ընդհուպ ԱՄՆ կառավարությանը պատկանող Ամերիկայի ձայնի ռուսական ծառայության մակարդակում։ Զանգեզուրյան միջանցք արտահայտությունն այդ իմաստով Թուրքիայի ռազմավարական նպատակադրումների շրջանակում է, և բանն այստեղ ամենևին Լոկ Նախիջևան Ադրբեջան կապը չէ, այլ կապը Թուրքիայից մինչև Կենտրոնական Ասիա։ Այդ իմաստով Էրդողանը հազիվ թե հրաժարվի այդ հռետորաբանությունից, որն անկասկած լինելու է Անկարայի ռազմավարական հաղորդակցության տար։ Ինչ հաճախականությամբ նա կօգտագործի այդ հռետորաբանությունը, այլ հարց է, և անկասկած է նաև, որ այստեղ խնդիրը բոլորովին էլ հռետորաբանության գործածումը չէ։ Եթե անգամ պատկերացնենք, որ Էրդողանը լռելու է ընդհանրապես, դա ամենևին չի նշանակում, որ չի աշխատելու այն ուղղությամբ, ինչի մասին լռելու է։ Եվ այստեղ Հայաստանի գլխավոր խնդիրն իհարկե այն չէ, գործածում են հռետորաբանությունը թե ոչ։ Դրա գործածումն իհարկե Նիկոլ Փաշինյանի համար կարող է առաջացնել ներքաղաքական խնդիրներ կամ գոնե անհարմարություններ, ինչն ի դեպ կարող է լինել Էրդողանի լծակներից մեկը, ինչպես որ է Ալիևի պարագայում։ Սա իսկապես Հայաստանի վրա գծված բավականին բարդ հանգույցը, որում մանևրի հնարավորության համար Երևանն առաջ քաշեց հայկական խաչմերուկ ձևակերպումը, ինչը սակայն մնացել է Լոկ ձևակերպման մակարդակում, չդառնալով բազային քաղաքական բովանդակություն կրող օրակարգ, այդ թվում նաև արտաքին գործընկերների հետ քաղաքական բազմաշերտ հաղորդակցության միջոց։